Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը և World Vision Հայաստանը ներկայացնում են։ Ինչպես կերակրել նորածնին, ինչպես լողացնել, հագցնել, քնեցնել նրան, ինչպիսին պետք է լինի երեխամոր սննդակարգը, ինչ վարժություններ անել ծննդաբերությունից հետո օրգանիզմը վերականգնելու համար, երբ անցնել բնականոն սեռական կյանքի, այս եւ մի շարք այլ հարցերի պատասխանները հետծննդյան փուլի մասին պատմող ֆիլմում։ Ահա եւ ծնվել է այնքան սպասված երեխան։ Ծնունդն ընդունող բուժանձնակազմը գնահատել է նորածնի վիճակը, նրան առողջ հանձնել ձեզ։ Ձեր մանկիկն իր ինքնուրույն կյանքի առաջին 24-ից 48 ժամերի ընթացքում կստանա կարևոր պատվաստումներ, որպեսզի հետագա կյանքում վարակիչ հիվանդությունների նկատմամբ բարձր դիմադրողականություն ունենա։ Այդ պատվաստումները կշարունակվեն նաև հետագայում, պետական առողջապահական ծրագրերին համապատասխան։ Յուրաքանչյուր կնոջ համար երեխային կրծքով կերակրելը կարևոր իրադարձություն է, մայրական զգացմունքների բարձրակետ, իսկ մանկիկի համար մայրական կաթը անփոխարինելի սնունդ։ Առաջին կերակրումը պետք է սկսել ծննդաբերությունից կես, առավելագույնը 1 ժամ անց։ Կաթնարտադրությունը սկսվում է երեխայի ծննդից հետո, առաջին օրերին կաթնախեժի տեսքով և քիչ քանակությամբ։ Հետագայում երեխայի պահանջին համապատասխան արտադրվող կաթի քանակն ավելանում է։ Անհրաժեշտ է հիշել, որ չպետք է ավելորդ կաթը մնա կնոջ կրծքում։ Այն կարող է կոշտացումների և բարձր ջերմության պատճառ դառնալ։ Ուստի հետծննդյան առաջին շրջանում շատ հղիներ ազատվում են ավելորդ կաթից կուրծքը կթելով։ Մոր կուրծքը երեխային տալիս է ապահովության զգացում։ Դուք պատկերացնում եք, մասշտաբային տեսակետից պատկերացրեք փոքրիկ երեխան, եւ մոր կուրծքը։ Ամբողջ հորիզոնը պատված է մոր կրծքով, կոնտակտը մոր կրծքի հետ։ Եթե նույնիսկ ինչ-որ պատճառով մայրը կաթ չունի, չի կարող կաթով կերակրել, կրծքի հետ կոնտակտը պարտադիր պիտի պահպանվի։ Առանց դրան երեխայի հոգեկան զարգացումը ուղղակի շատ խոտոր ճանապարհներով կգնա։ Հենց ծննդատանը բուժաշխատողը կօգնի ձեր երեխային ճիշտ դիրքով կերակրել։ Նախ մայրը պետք է հոգեպես հանգիստ լինի, մկանների լարվածությունը թուլացնի, որպեսզի կաթն ազատ հոսի։ Անհրաժեշտ է երեխային մոտեցնել կրծքին, այլ ոչ կուրծքը երեխային։ Կարևորը այն է, որ կրծքին մոտեցնելուց առաջ երեխան շատ մոտ լինի մորը, այսինքն մայրը շատ լավ հենարան ստեղծի երեխայի համար։ Պտուկը պետք է գտնվի երեխայի քթի դիմաց, այնպես որ երեխան մի փոքր ձգվի դեպի կուրծքը եւ ներքևից խորը բռնի պտուկը։ Երեխայի լեզուն պետք է հասնի մուգ շագանակագույն մասին, այնպես որ երեխան կարողանա արդյունավետ դատարկել։ Նման դիրքում կերակրելու ընթացքում երեխայի թշիկները կլոր են, բերանը լայն բացված է, լսվում է երեխայի կուլ տալու ձայնը եւ մայրը ցավ չի զգում կրծքում։ Սխալ դիրքով կերակրումը կարող է հանգեցնել կրծքի ցավի, պտուկի չորության եւ ճաքի, կաթնարտադրության նվազման, կանգային կոշտացման եւ մաստիտների։ Նման դեպքերում անհապաղ պետք է դիմել բժշկի։ Կերակրման դիրքի շտկմամբ արագ կվերանան այդ գանգատները։ Առաջին 6 ամիսների ընթացքում երեխային պետք է կերակրել բացառապես կրծքով։ 6 ամսականից հետո նրան պետք է հավելյալ սնունդ տալ եւ շարունակել կրծքով կերակրումը նաեւ երեխայի կյանքի երկրորդ տարվա ընթացքում։ Չէ՞ որ մայրական կաթը պարունակում է բոլոր անհրաժեշտ նյութերը, ճիշտ հարաբերակցությամբ, ինչպես նաեւ այնպիսի հակամարմիններ, որոնք նորածնին պաշտպանում են վտանգավոր վարակներից, եւ սա կրծքով սնուցման միակ առավելությունը չէ։ Երեխան, որ կերակրվում է կրծքով, շատ ավելի հազվադեպ է հիվանդանում ամենատարբեր ինֆեկցիաներով հենց կրծքով կերակրման ընթացքում, բայց նա նաև ամբողջ կյանքի ընթացքում ավելի քիչ հավանականություն ունի գեր լինելու, շաքարային դիաբետով, տարբեր քաղցկեղներով տառապելու եւ այլն։ Որքան շատ երեխաների եւ որքան ավելի երկար է կինը կերակրում կրծքով, այնքան քիչ հավանականություն կա, որ նա հետագայում կտառապի կրծքագեղձերի քաղցկեղով։
կրծքով կերակրելու ընթացքում փոքրանում է կնոջ կրկին հղիանալու հավանականությունը։ Կրծքով կերակրման ժամանակ արտադրվում են որոշակի հորմոններ, որոնք որ ընկճում են ձվազատումը, դրանով իսկ կանխում են նոր բեղմնավորման առաջացումը։ Ոչ մի այլ հեղուկ, ոչ մի սնունդ, ոչինչ պետք չի երեխային բացի մայրական կաթից, որը որ լիովին բավարարում է երեխայի բոլոր պահանջները, եթե իհարկե երեխային կերակրում եք այնքան հաճախ, որքան նա ցանկություն ունի եւ այնքան երկար, որքան նա ցանկություն ունի։ Պատկերավոր ասած, կերակրող մայրը ոչ թե պետք է նայի ժամացույցին, այլ երեխային։ Երեխան իր պահանջը կարտահայտի կամ լացի ձևով, կամ դուք կզգաք, որ արթնացել եւ փնտրում է կուրծք։ Եթե դուք անհանգստանում եք կաթի քանակի վերաբերյալ, ամենալավ բանը, որ կարող եք անել, երեխային ավելի հաճախ կերակրելն է։ Ընդ որում, եթե ձեզ թվում է, որ մեկ կրծքով երեխան չի կշտանում, ապա պետք է առաջարկել նրան երկրորդ կուրծքը, հետո նորից առաջարկել առաջի կուրծքը եւ այսպես այնքան մինչեւ երեխան կշտանա։ Սակայն միշտ չէ, որ երեխայի չկշտանալու մասին մոր կասկածները հիմնավոր են։ Պետք է հիշել, բնությունը հաշվեկշռել է մոր կաթնարտադրությունն ու նորածնի պահանջը։ Եթե երեխան 6 անգամ եւ ավելի միզում է, եւ եթե երեխան ամսական առնվազն 500 գրամով քաշն ավելացնում է, խոսքը գնում է կյանքի առաջի 6 ամիսներին, ուրեմն համոզված եղեք, որ երեխան ստանում է այնքան կաթ, ինչքան իրեն անհրաժեշտ է։ Եթե երեխան թույլ է, քաշ է կորցնում եւ չի կերակրման համար ինքնուրույն չի արթնանում, 3.5 ժամ եւ ավելի եթե անցնում է, ապա կարելի է նրան արթնացնել եւ կերակրել, որպեսզի հանկարծ նա չջրազրկվի, քաղցի այդպես պահեր չունենա։ Եթե դուք անհետաձգելի պատճառով առանձնանում եք երեխայից, ապա կարող եք կուրծքը կթել, կաթը թողնել, որպեսզի ընտանիքի անդամները դրանով կերակրեն երեխային։ Եթե դուք հետծննդյան առաջի օրերի ընթացքում թեկուզ 1-2 անգամ երեխային այլ սնունդ եք տալիս, քան կրծքի կաթն է, հետագայում նա քիչ հավանական է, որ բացառապես կրծքով կերակրվի, իսկ մենք խորհուրդ ենք տալիս մայրերին, որ մինչև 6 ամսական հասակը բացառապես կրծքով կերակրեն, այսինքն ոչ մի ուրիշ հեղուկ չտան, այդ թվում նաև ջուր։ Կերակրող կինը կարիք չունի հատուկ խնամքի եւ հատուկ սննդի։ Այն ինչ նա ուտում էր միջ կրծքով կերակրում, նա կարող է շարունակել նույն ձևով սնվել, պարզապես մոտ 1/4-ով պետք է ավելացնել իր օրաբաժինը եւ ցանկալի է իհարկե, որ օրաբաժինը լինի բալանսավորված։ Սա նշանակում է, կինը ինչպես հղիության ժամանակ, այնպես էլ հետծննդյան շրջանում պետք է պահպանի վիտամիններ եւ օգտակար այլ տարրեր պարունակող սննդակարգը։ Սակայն երբեմն երեխան որևէ սննդատեսակի նկատմամբ ալերգիկ ռեակցիա է ունենում, կամ ինչն ավելի հաճախ կարող է դիտվել, տառապում է աղիներում կուտակված գազերից։ Մայրը ինքը պետք է զգա, թե հատկապես որ սննդատեսակն է հարուցում անցանկալի հետևանքներ եւ հրաժարվի դրանից։ Ավելի հաճախ լինում են օրինակ կաթի նկատմամբ կամ այլ կաթնամթերքի, բացառությամբ պանրի եւ մածունի, որը որ երեխաների համար շատ ավելի օգտավետ է։ Ժողովրդի մեջ ընդունված այն ասացվածքը, իբր մածունը կտրում է կաթը, քչացնում է կաթի քանակը, դա իրականությանը չի համապատասխանում եւ կրծքով կերակրող կինը կարող է որպես կաթնամթերք հենց մածունը եւ պանիրը ավելի շատ օգտագործել, քան կովի կաթը, որը երբեմն երեխայի մոտ ալերգիկ ռեակցիա է առաջացնում, շատ հաճախ նաեւ անհանգստություն, քաղցրն է շատ հաճախ երեխաների մոտ անհանգստություն առաջացնում։ Շատ հեղուկներ օգտագործելու դեպքում կաթնարտադրության ավելանալու մասին պատկերացումը չափազանցված է։ Պարզապես կերակրող մայրը չպետք է ոչ ծարավ մնա, ոչ էլ սոված։ Եթե նա մտածում է ուտեմ, թե չէ, գուցե ավելի լավ է այդ պահին ուտի։ Եթե մտածում է խմեմ այս մի բաժակ ջուրը կամ հյութը, ավելի լավ է խմի, բայց իհարկե տնային պատրաստման հյութեր, թարմ հյութեր։ Կերակրող մայրը պետք է բացառի ծխախոտի, ալկոհոլի գործածումը, գիտակցելով, որ իր համար թեկուզ եւ թեթև չափաբաժինը վտանգում է երեխայի առողջությունը։ Գարեջուր են ընդունում որոշ կանայք մտածելով, որ դա կաթի քանակը կարող է ավելացնել, դա նախ իրականությանը չի համապատասխանում, հետո լուրջ կարող է վնասել երեխային։ Ծննդաբերած կինը պետք է օրական 1, ցանկության դեպքում 2 անգամ լոգանք ընդունի։ Այդ ընթացքում օճառով կուրծքը լվանալ պետք չի, եւ իհարկե պետք չի լվանալ կուրծքը ամեն կերակրելուց առաջ կամ հետո, դա կարող է ճաքի պատճառ դառնալ։ Կրծքալ պետք է իհարկե կրել ինչպես հղիության ընթացքում, այնպես էլ հետծննդյան առաջին ժամերից սկսած,
Եվ կրծկալը պետք է լավ հենարան լինի կրծքերի համար, որպեսզի հետագայում կրծքերը կախ չընկնեն։ Հաճախ կանայք մտավախություն են ունենում, որ կերակրելիս կուրծքը ձևափոխվում է։ Այդ պատճառով անցնում են արհեստական սնուցման։ Մինչդեռ կրծքով կերակրումը կրծքերի ձևափոխման պատճառ չի դառնում։ Ճիշտ հակառակը, օգնում է, որ կինը կորցնի հղիության ընթացքում ավելացրած քաշը եւ արագ վերականգնի կազմվածքը։ Իսկ եթե այնուամենայնիվ կան այլ պատճառներ երեխային կրծքով չկերակրելու, ապա արհեստական կեր ընտրելիս մասնագետների խորհրդատվությունը պարտադիր է։ Արհեստականորեն սնվող երեխան պետք է սնվի կաթնախառնուրդով, որոնք նախատեսված են տվյալ տարիքի երեխաների համար։ Պետք է մայրերը հիշեն, որ երբեք չի կարելի նրան կովի կաթով կերակրել։ Մինչև 6 ամսեկան երեխային ընդհանրապես նույնիսկ մի քանի գթալ կովիդ կաթ տալը բավականին վտանգավոր է։ Կերակրելուց հետո կաթնախառնուրդի մնացորդը պետք է թափել։ Այն պիտանի չէ երկրորդ անգամ կերակրելու համար։ Նրա մեջ արագ կուտակվում են վնասակար մանրեներ։ Կաթնախառնուրդը գնելիս ստուգեք, որպեսզի ժամկետը պահպանված լինի։ Ընդ որում կերակրելու ընթացքում ուշադիր հետևեք պիտակի ցուցումներին։ Շատ կարևոր է, թե ինչպիսի ջուր եք օգտագործում կաթնախառնուրդը պատրաստելու համար։ Այն անպայման պետք է եռացնել, հետո սառեցնել մինչև 60 աստիճան եւ ավելացնել փոշին։ Պատրաստելուց հետո երեխային ցանկալի է կաթնախառնուրդը տալ ոչ թե շշով, ծեծծակով, այլ բաժակով, սակայն հատկապես այն դեպքերում, եթե երեխան դեռևս կերակրվում է կրծքով, որովհետև շշով եւ ծծակով երեխային կերակրել դա կրծքով սնուցման ավարտն է։ Կյանքի առաջի 2 օրերի ընթացքում երեխային խորհուրդ չի տրվում լողացնել, սակայն երբ դուք ծննդատնից տուն եք գալիս, արդեն պետք է երեխային լողացնել, նույնիսկ այն դեպքում, եթե պորտալարի մնացորդը դեռ չի ընկել։ Երեխային այսպես կոչված երկարավզի կանել կամ ինչ-որ շատ երկար լողացնել, մի քանի հոգով լողացնել խորհուրդ չի տա։ Եթե մայրը անփորձ է, իհարկե ցանկալի կլինի, որ ինչ-որ մեկը նրան օգնի։ Չի կարելի մեծ քանակությամբ նաև վերջում ջուր լցնել երեխայի գլխին, հատկապես այնպես, որ ջուրը անցնի նրա ականջները։ Ընդհանրապես ցանկալի է ականջները լողացնելու ընթացքում չթրջել, որովհետև դա բորբոքման հնարավորությունը ավելի մեծացնում է։ Պետք է լողացնել իր համար նախատեսված տաշտում, պարզապես մաքուր գոլ ջրով։ Ջրի ջերմաստիճանը պետք է լինի մոտավորապես 37 աստիճան։ Ախտահանող ոչ մի լուծույթներ պետք չեն։ Հետծննդյան առաջի օրերին կարելի է նույնիսկ օճառ չօգտագործել, հետագայում կարելի է օգտագործել երեխայի լոգանքի համար նախատեսված շամպուններ, օճառներ ըստ տարիքի։ Երեխային լողացնել պետք է հատկապես նորածնային շրջանում շատ արագ, որովհետև երեխան կարող է արագ ջերմությունը կորցնել։ Լողացնելուց հետո պետք է նրան արագ չորացնել եւ հագցնել շորերը։ Եթե ձեր երեխան առողջ է, որևէ խնդիր չունի, ծննդատնից դուրս գալուց հետո, անգամ եթե պորտալարի մնացորդը դեռևս չի ընկել, պետք է չոր եւ մաքուր պահել։ Լողացնելուց անմիջապես հետո պորտալարի մնացորդը պետք է չորացնել եւ եթե չկան խնդիրներ, ապա այն մշակել պետք չէ։ Այնպիսի նյութերը ախտահանող, ինչպիսին է զիլիոն կամ պերեկիսի լուծույթը, մարգանցովկայի լուծույթը, դրանք ընդհանրապես խորհուրդ չեն տրվում օգտագործել։ Եվ հիշենք, որ մարգանցովկայի լուծույթը խորհուրդ չի տրվում նաև օգտագործել լողացնելուց ջրի մեջ լցնելու համար։ Կարծում եմ, որ փոքրիկ երեխա ունեցող մայրը ընդհանրապես մարգանցովկայի կարիք չունի։ Երեխայի ականջները եւ քիթը հատուկ չոփիկներով մաքրել պետք չէ։ Վաղ հասակում պետք չէ նաև նորածնի եղունգները կտրել։ Պարզապես ձեր բալիկին հագցրեք հատուկ ձեռնոցներ։ Հետագայում երեխայի եղունգները կարելի է զգուշությամբ կտրել հատուկ մկրատով, որը չպետք է գործածել այլ նպատակով։ Երեխայի մաշկի չորության կամ ցանավորման դեպքում անհրաժեշտ է խորհրդակցել մանկաբույժի հետ։ Նա կնշանակի հատուկ խնամքի միջոցներ՝ քսուկ, հեղուկ կամ փոշի։ Երեխան մշտապես պետք է կրի բնական, մաքուր եւ արդուկած հագուստ։ Բարուրելը խանգարում է երեխայի կոնքազդրային հոդի ձևավորմանը եւ մեծանում է վտանգը, որ նա կունենա հետագայում կոնքազդրային հոդախախտ, որը իհարկե կարող է կախության պատճառ լինել։ Այն տեսակետը, որ բարուրելը ոտքերը ավելի ուղիղ է պահում եւ չբարուրված երեխան կարող է կոր ոտքեր ունենալ, իրականությանը չի համապատասխանում։ Պետք է, որ երեխան հնարավորություն ունենա լավ շարժվելու, որպեսզի մկանները զարգանան։
պետք է երեխային հագցնել տարիքին համապատասխան, քաշին համապատասխան տակդիրներ, որոնցից որ նա ալերգիկ ռեակցիա չունի, նրանք վտանգավոր չեն, եթե դրանք սխալ չեն օգտագործում, այսինքն շատ երկար չեն թողում երեխայի հետ։ Սովորաբար անհրաժեշտ է լինում տակդիրները փոխել օրական 2-3, երբեմն 4 անգամ։ Երեխայի ոսկրահոդային զարգացման եւ ռախիտի կանխարգելման կարևորագույն տարրերից է վիտամին D-ն, որն անհրաժեշտ է նրան տալ կյանքի առաջին իսկ օրերից։ Մինչև 1 տարեկան հասակը երեխան պետք է օրական 1 կաթիլ վիտամին D ընդունի, առանց ընդմիջման։ Դեռևս ծննդատուն գնալուց առաջ դուք ձեր ընտանիքի անդամների հետ պետք է հոգաք երեխայի սենյակի կահավորման, մահճակալի, անկողնու, հագուստի, խնամքի եւ հիգիենայի պարագաների մասին։ Անհրաժեշտ իրերի ճիշտ ընտրությունը ձեր բալիկի առողջ զարգացման կարևոր նախապայմաններից է։ Երեխայի իրերը պետք է դասավորել հատուկ պահարանում։ Սենյակի ջերմաստիճանը պետք է լինի 20-21, նորածինների համար երբեմն 22 աստիճան եւ ոչ ավելի բարձր, եւ ցանկալի է, որ բավականաչափ խոնավություն լինի 50-ից 70 աստիճան։ Ներկայումս կան խոնավաչափեր, ջերմաչափերի հետ միասին, ցանկալի է, որ ծնողները դրանցից օգտվեն։ Սենյակը խորհուրդ է տրվում ամեն օր օրը մի քանի անգամ օդափոխել, նաեւ ձմեռային եղանակին։ Զբոսանքի իրերի ցանկը պետք է գլխավորի մանկասայլակը, որին էլ կհաջորդեն մոր մեջքի շուրջը կապվող գրպան պայուսակը երեխային գրկելու եւ փափուկ անջրանցիկ կտորից կարված ճամպրուկը մանկան իրերը տեղափոխելու համար։ Շատ կարևոր է, որ երեխան զգա, որ դուք հետաքրքրված եք իրանով, որ դուք իրեն շատ եք սիրում եւ հետո միայն երեխային դնել իր մահճակալում, որպեսզի նա քնի։ Ընդ որում մահճակալում երեխային պետք է դնել մեջքի վրա պառկած դիրքում։ Այն տեսակետը, թե կողքի պառկած դիրքը ավելի անվտանգ է, իրականությանը չի համապատասխանում։ Որոշ կանայք մտածում են, որ եթե երեխան փսխում ունենա, ապա մեջքի վրա պառկած դիրքում կարող է խեղդվել։ Ճիշտ հակառակը, բոլոր երեխաները, որոնց դնում եք մեջքի վրա, նրանք միևնույն է գլուխը մի կողքի վրա են շրջում են, որ փսխումային մասսայով խեղդվելու վտանգը չկա։ Շատ երեխային ծածկել խորհուրդ չի տրվում, որովհետև նորածին երեխաները հատկապես ինչպես շատ շուտ մրսում են, այնպես էլ շատ շուտ շոքում են։ Երեխային հանգստացնում է օրորը, ռիթմիկ շարժումները։ Երեխային հանգստացնում է օրորոցային երգը, որը իր մեջ նույնպես շատ քնքուշ նուրբ ռիթմեր է պարունակում։ Ես մի հետաքրքիր բան ասեմ, նորածին երեխային երբ մայրը գրկում է, մեծ մասամբ մայրերը, եթե նույնիսկ աչլիկ է այդ մայրը, երեխային գրկում է այսպես, ձախ ձեռքը տանում է երեխայի գլխի տակ եւ երեխային գրկում է այնպես, որ երեխայի ականջը լինի իր սրտին։ Եվ երեխան հանգստանում է մոր սրտի բաբախյունը լսել։ Հենց առաջին օրերից պետք է երեխային զբոսանքի տանել, առաջին մի քանի օրը 5-10 րոպե, հետո հետո աստիճանաբար ավելացնել եւ կյանքի առաջին ամսվա վերջում արդեն երեխան կարող է օրական 1 անգամ դրսում քնել, դա կլինի ժամ, ժամ ու կես, որպեսզի նա մաքուր օդում լինի։ Իհարկե շոկ եղանակին ցանկալի չի շատ արևի ուղիղ ճառագայթների տակ երեխային հանել։ Երեխայի խնամքը ուժերի կենտրոնացում եւ համբերություն պահանջող գործընթաց է, որի մեծ բաժինը մայրերին է պատկանում։ Սակայն ընտանիքի անդամները կարող են պարտականությունների բաժանում կատարել։ Այդպիսով օգնելով մորը, հատկապես երբ հետծննդաբերական շրջանում կինը երկար քնելու, ուժերը վերականգնելու կարիք ունի։ Ինչ վերաբերում է մեծ երեխաներին, ապա նրանք չպետք է ուշադրության պակաս զգան։ Շատ կարևոր է ուշադրություն դարձնել, որպեսզի խանդի տեսարաններ չառաջանան։ Դա կարելի է սկսել նախածննդյան շրջանից, օրինակ ասել, որ եղբայր է ունենալու կամ քույր է ունենալու, որի հետ հետո շատ ջերմտերմիկ հարաբերություններ կունենան, այ որ քույրիկը կամ ապերիկը մի փոքր մեծանան, դու իր հետ խաղալու ես, միասին դպրոց եք գնալու եւ այլ եւ այլ։ Երբ որ ծննդատանից տուն եք գալիս, կարելի է մեծ երեխայի համար նվեր բերել եւ ասել, որ այդ քույրիկն է բերել, ամեն դեպքում անընդհատ նշել, որ դուք իրեն շարունակում եք շատ-շատ սիրել։ Ամուսնական զույգին կհետաքրքրի կնոջ ծննդաբերությունից հետո զույգը երբ կարող է անցնել բնականոն սեռական կյանքի։ Եթե ծննդալուծումը ավարտվել է կեսարյան հատման ճանապարհով, ապա
գրեթե 1 ամիս պահանջվում է օրգանիզմի վերականգնման համար, իսկ բնական ծննդալուծման պարագայում այդ ժամանակահատվածը փոքրինչ ավելի քիչ է, այս պարագայում մինչև 2 շաբաթ խորհուրդ է տրվում խուսափել սեռական կյանքից։ Հղիության, ծննդաբերության, երեխային կերակրելու ընթացքում կնոջ օրգանիզմը որոշակի փոփոխություններ է կրում։ Օրգանիզմի վերականգնումն ու անցումը նախկին արտաքինին արագ կընթանա, եթե կինը կատարի համապատասխան ֆիզիկական վարժություններ։ Հաշվի առնելով, որ հետծննդյան շրջանում կինը կերակրում է կրծքով, կիրառվում են վարժանքներ կրծքամկանի էլաստիկությունը բարձրացնելու համար, հետծննդյան շրջանում շեշտը դրվում է որովայնի մկանների կրճատման, փորի մկանների կրճատման եւ արգանդի կրճատման վարժությունների վրա։ Նման վարժությունները կիրառվում են նստած, պառկած, հանգիստ վիճակում, հանգիստ դիրքում։ Դուք վայելում եք մայրություն։ Այն փոխում է ինչպես ձեր հոգեբանությունը, այնպես էլ ձեր հասարակական դերը կյանքում։ Մենք նոր սոցիալ-հոգեբանական դեր ենք յուրացնում։ Դեր, որը մինչև այդ քեզ համար անծանոթ էր։ Երեխան օգնում է արդեն իսկ հղիության ժամանակ, որպեսզի մայրը այդ երիտասարդ աղջիկը ավելի հասուն դառնա հոգեբանորեն, հասուն կնոջ հոգեվիճակի մեջ մտնի։ Նույնը վերաբերում է նաև հայրերին։ Երեխաները դեռ չծնված հասունացնում են իրենց ծնողներին։ Հղիությունը կարծես թե կնոջ քննությունը բնության առջև։ Ես կմաղթեմ, որ մեր հղիկանայք լինեն ներդաշնակ, առողջ, սիրեն իրենց մարմինը եւ հոգ տանեն ինձ մասին։ Սիրելի հղիներ, այցելեք նաև մայրության դպրոցների դասընթացներին։ Այնտեղ ձեզ կօգնեն ճիշտ ձևավորելու եւ կազմակերպելու ձեր հանգստի եւ աշխատանքի ռեժիմը։ Երբեք մի անտեսեք մասնագետի խորհուրդները։ Հղիության փաստը, հղիության գործոնը դա երկուսի սիրո պտուղն է հանդիսանում։ Ամենակարևոր բանը, որ դուք կարող եք տալ երեխային, դա ձեր սերն է։ Շատ կուզենայի, որպեսզի շատ երեխաներ ծնվեն։ Մայրության վերկրանքը երևի թե կյանքում ամենամեծ երջանկությունն է, որը տրված է շատ կանանց։ Մենք անսահման ուրախություն ենք ապրում ամեն մի նորածնի ծնունդով, քանի որ ժամանակին բոլորիս մեջ էլ ապրել է նորածինը։ Պահպանենք նրանց մեր աղոթներով, սիրով եւ ճիշտ դաստիարակությամբ, որպեսզի մեծանալով կարողանան աստվածահաճո պտուղներ տան եւ կոչվեն Աստծո զավակներ։ Մայրություն։ Աստվածային պարգև, բնության օրինաչափ դրսևորումներից մեկը։ Կինն ի վերուստ կոչված է մայրանալու, կամա թե ակամա կրելու սերնդի պատասխանատվություն։ Եթե ձեզ է տրված այդ կոչումը, ուրեմն արժանապատվորեն կրեք այն։